Wink նոր վիդեո հավելված արդեն Հայաստանում է։ Պարային այս բազմագույն ֆլեշմոբը հենց Wink-ի համար է։ Ռոստելեկոմ Հայաստանն է մեր երկիր բերել Wink-ը։ Վիդեո հավելվածը ներառում է ավելի քան 50,000 ֆիլմեր, սերիալներ ու մուլտֆիլմեր։ Հավելվածի բաժանորդները հնարավորություն կունենան Wink-ում գտնել նաև կարաոկեներ, բլոգերների ուսուցողական ու ժամանցային վիդեոներ, դիտել 130 հեռուստալիք և հայկական, և օտարալեզու։ Հայաստանում աննախադեպ ծառայություն է մեկնարկում, ինչու, որովհետև Wink-ը իր մեջ ներառում է բոլոր տեսակի վիդեո ծառայությունները, սկսած հեռուստալիքներից, վերջացրած ֆիլմերով, սերիալներով, բլոգերների բովանդակությամբ, աուդիոգրքերով և այլն։ Այսպիսի քանակով և բովանդակությամբ կոնտենտ առաջին անգամ է մեր շուկայում ներկայացվում։ Ինչու Wink-ը կարող է հայտնի դառնալ Հայաստանում, որովհետև սա եզակի հայեցակարգ է ու շատ հարմար։ Ֆիլմերի ու սերիալների շատ լայն տեսադարան, 4 օնլայն կինոթատրոններ, բացի այդ 130 հեռուստալիքներ, որոնք կարելի է դիտել հենց նույն հավելվածում։ Wink-ի ցանկը անընդհատ համալրվում է, հավելվածը հասանելի է սմարթ հեռուստացույցների, հեռախոսների, պլանշետների, համակարգիչների համար, ցանկացած վայրում, որտեղ կա ինտերնետ։ Ոչ միայն Ռոստելեկոմի բաժանորդները, այլ ցանկացած անձ, որը ունի ինտերնետ և ունի համապատասխան սարքավորում, iPhone, պլանշետ, Android հեռախոս և այլն կամ Smart TV, հնարավորություն ունի ներբեռնել Wink հավելվածը։ Ռոստելեկոմի բացառիկ առաջարկն է հավելվածին բաժանորդագրվելու առաջին ամիսը վճարել ընդամենը 1 դրամ։ Ծանոթանալուց հետո բաժանորդները կարող են որոշել շարունակել օգտվել Wink-ից, թե ոչ։ 1 բաժանորդագրությամբ հավելվածը միաժամանակ հասանելի կարող է լինել 5 սարքի համար։ Համնի Հովսեփյան, Ռաքել Օհանյան, Հայլուր։